32 տարիների առաջ այս օրը, օգոստոսի 23-ին, մեր ազգի մեջ մի բացառիկ հոգևոր գործ կատարվեց, որին 600 տարիներ երազել ու սպասել էին մոտ 25 հայ սերունդներ։ Աստված վերականգնեց հայոց պետականությունը։ Սա բացառիկ հոգևոր գործ է, որ Աստված արեց մեր ազգի հետ, որովհետև, սիրելի ժողովուրդ, այսպիսի բաները պատահականորեն չեն լինում։ Ինչ արեց Աստված։ Տեր Հիսուս Քրիստոսը, որին փառք հավիտյանս հավիտենից, մեր հայոց ազգին անկախ պետականություն շնորեց 1999 թվականի հայկական ԽՍՀ Գերագույն Խորհրդի անկախության հռչակագրի ընդունմամբ։ Սիրելի ժողովուրդ, եթե դուք կարդաք Աստվածաշունչը, ապա կտեսնեք, որ անկախության կորուստը, անկախության վերականգնումը ազգերի մեջ բացառիկ աստվածային գործ է։ Ինչու եմ ասում Տեր Հիսուս Քրիստոսը մեզ շնորհեց սա, որովհետև նա Մաթեոսի ավետարանում ասաց, որ իրեն է տրված ամեն իշխանություն երկնքում և երկրի վրա, ամեն իշխանություն։ Աստվածաշնչում շատ տեղերում է այս բանի մասին խոսվում, որ պետականության կորուստն ու պետականության վերականգնումը ազգի մեջ Աստուծո ձեռքում են և հոգևոր գործ են։ Երբ որ հրեա ժողովուրդը գտնվում էր բաբելոնյան գերության մեջ և կորցրել էր իր պետականությունը, Աստված խոստացավ Երեմիա մարգարեի միջոցով, որ ազգի ցավագին վերքերին բժշկություն է բերելու, և ասեց, պիտի բժշկեմ քեզ։ Այս մասին կարող եք կարդալ Երեմիա մարգարեի 30-րդ գլխի 17-րդ համարում։ Բայց դրանից առաջ հենց նույն գլխում Աստված ասաց ազգին, թե բուրն են քո ցավերը, և դրանք սաստկացան քո բազում անօրենությունների պատճառով, դրանք քո մեղքերի հետևանքն են։ Մի հատ էլ ասեմ, Աստված ասում է, քո ցավերը սաստկացան քո բազում անօրենությունների պատճառով։ Այ կարդացեք Երեմիայի 30-րդ գլուխը, ամբողջն այս մասին է, դրանք քո մեղքերի հետևանքն են։ Բայց ահա ժողովուրդը զգաց իր մեղքերը, տեսան իրենց գործած անօրենությունները, և տարիներով զղջումի աղաղակ էին բարձրացնում, ծոմ էին պահում, հող են լստում գլխներին ու ասում, Տեր, ներիր մեր մեղքերը, մենք սխալ ենք ապրել, մենք զղջում ենք մեր մեղքերի համար, մենք անօրեն բաներ ենք արել։ Ու Աստված լսեց նրանց աղաղակը և ասաց, որ կբժշկի նրանց վերքերը։ Ասաց, կվերադարձնեմ ձեզ, կվերաշինվի ձեր քաղաքը և տաճարը։ Ու այդպես էլ եղավ, Աստված տեսավ մեր նախնիների տառապանքն ու աղաղակը, տեսավ ցեղասպանության տառապանքը, որով անցել էր այս ազգը, տեսավ հայրենական մեծ պատերազմում մեր հայրերի քաջությունը, զոհողությունը, տեսավ, թե ինչ ինքնազոհությամբ հայ մարդը ոտքի ելավ ու պաշտպանեց Արցախում ապրող մեր քույրերին ու եղբայրներին, ինչպես հայ մարդը ուրացավ սեփական անձը այդ սխրանքը կատարելու, ու Աստված մեզ մեծ նվեր տվեց, ճանաչված անկախ հայոց պետականություն։ 600 տարի մարդիկ երազել էին այս մասին, հայ քրիստոնյա մարդիկ, հիմա Աստված այսպիսի հզոր գործ է կատարել մեր ազգի մեջ, մեզ անկախ պետականություն շնորելով, ազգերի ու պետությունների մեջ մեզ պատվավոր տեղ տալով, շատ պատվավոր տեղ տալով։ Խնդրում եմ, սիրելի բարեկամներ, արժևորեք մեր անկախ պետությունն ու Տեր կանգնեք մեր պետականությանը, հոգ տարեք հայոց պետականությանը ու գուրգուրեք հայոց պետականությունը։ Մեր անկախությունն այսօր խիստ վտանգած է։ Խնդրում եմ, աղոթեք Քրիստոս Աստծուն, նրան է տրված ամեն իշխանություն, աղոթեք Քրիստոս Աստծուն և ողորմություն խնդրեք մեր երկրի համար։ Թոթափեք ձեր վրայից ամեն չարություն ու ամեն անօրենություն, սխալ բան մի արեք, անօրեն բան մի արեք, եթե դա չանեք, ձեր աղոթները չեն լսվի, եթե դուք չթոթափեք ձեր վրայից չարությունը, ինչպես այս մասին հստակ ասում է Տերը Եսայի մարգարեի առաջի գլխում։ Խնդրում եմ ձեզ, ամեն մեկը թող մի պահ դադար առնի ու իր մեղքերը հիշելով զղջա իր մեղքերի համար։ Մի մատնացույց արեք ուրիշ մարդկանց մեղքերը, այլ մատնացույց արեք ձեր մեղքերը, դա մաքրվելու միակ ճանապարհն է։ Խնդրում եմ ձեզ, մի կեղտոտեք երկիրը, մի գործեք անօրենություն, եղեք արդարադատ ու սիրեք հայ մարդուն։ Նորից եմ ասում, սիրեք հայ մարդուն, որովհետև հայ մարդը քո եղբայրն է, քո քույրն է, մեր մերձավորն է, ինչպես մեր հորդորում է Պատվիրանը։ Դե լավ ժողովուրդ ջան, Աստված օգնական ու պահապան, այսօր աղոթեք մեր ազգի համար, մեր պետության համար, որպեսզի Աստված մեզ
արժանի անի այս պետականությանը, եւ եթե չվերցնի մեզանից այն, որ չասի, որ ես ձեզ նվեր տվեցի, իսկ դուք այն չարժանավորեցիք, այլ հակառակ փառք տվեք աստծո մեր անկախ պետականության համար, ներողություն խնդրեք ձեր մեղքերի համար, մի մատնացույց արեք ուրիշ մարդկանց մեղքերը, այլ ներողություն խնդրեք ձեր մեղքերի համար, եւ ողորմություն ու շնոր խնդրեք աստծուց մեր պետության համար, սա միակ ճանապարհն է փրկելու մեր անկախությունը։ Աստված օգնական ու պահապան, խնդրում եմ պատմեք իրար այս բաների մասին, կիսեք այս զայնագրությունը ձեր էջերին, թող ավելի ու ավելի հայ մարդիկ իմանան, թե ինչպես է տրվում անկախությունը և ինչ պատճառներով է այն վերացվում։ Եթե դուք լրագրող եք, կարող եք նաև սա կիսել ձեր մամուլի էջերին, որպեսզի ավելի շատ մարդիկ իմանան, պատմեք նաև այս մասին ձեր երեխաներին, խնդրում եմ։ Փառք Աստուծո ամեն ինչի համար, Տեր Իսուս Քրիստոս, Որդի Աստուծո, ողորմյա մեր ազգին, ողորմյա և բուժիր մեր վերքերը։ Ժողովուրդ ջան, դուք էլ աղոթեք և ապավինեք Աստծուն, չարից հրաժարվելով։ Բարի օր բոլորին։